Ազգային ժողովի արտահերթ ընտրությունների համար Հայաստանի հրավերի հիման վրա նախորդային ԱՊՀ դիտորդների առաքելությունը եւ նրա շտաբերը սկսել են նախընտրական արշավի մոնիթորինգը։ ԱՊՀ դիտորդների առաքելության շտաբի ղեկավար Եվգենի Սլոբոդան հանդիպել է ԿՀ նախագահ Տիգրան Մուկուչյանի հետ։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են առաջիկա ընտրությունների հետ կապված հարցեր։ ԿՀ նախագահը տեղեկացրել է նախընտրական կարողջության ընթացքի մասին, մանրամասն խոսել ընտրությունների նախապատրաստման համար հատկացված սուղ ժամանակային պայմաններում կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատանքների մասին։ Իր հերթին առաքելության շտաբի պետը շեշտել է, որ առաքելության գործունեությունը հրապարակային եւ բաց կլինի։ Միևնույն ժամանակ առաքելությունը ելնում է այն փաստից, որ ընտրությունները պետության ներքին խնդիրն են, եւ առաքելության խնդիրն է գնահատել նախընտրական արշավը ազգային օրենսդրության համագործակցության շրջանակներում ընդունված փաստաթղթերի եւ ընտրությունների կազմակերպման եւ անցկացման ոլորտում միջազգային իրավունքի ընդհանուր սկզբունքների եւ նորմերի համապատասխանության տեսանկյունից։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ հանդիպել են ԵԱԿ-ի երկարաժամկետ դիտորդներ Չեզիրա Դամիանին եւ Դանիել Դեսպոզիտոն։ Նրանք Հայաստանում են հետևելու դեկտեմբերի 9-ին կայանալիք խորհրդարանական արտահերթ ընտրությունների ընթացքին։ Չեզիրա Դամիանին եւ Դանիել Դեսպոզիտոն քաղաքապետին խնդրեցին, որ հանդիպումը լինի փակ ու քննարկվելիք հարցերը չբարձրացնեն ԶԼՄ-ների միջոցով։ Սամվել Բալասանյանը հարգեց հյուրերի խնդրանքը, միաժամանակ նրանց տեղյակ պահեց, որ ընտրությունների առավել ժողովրդավար կազմակերպել եւ անցկացնելու ցանկությունն ու պատրաստակամությունը մեծ է։ Հանդիպման ընթացքում քաղաքապետը հյուրերին Գյումրու մասին պատմող գիրք նվիրեց եւ ծանոթացրեց քաղաքի պատմությանը։ Հարցեր որ կլինի, մենք քարտուղարի հետ կարող են աշխատակազմի ղեկավարի հետ, որը հիմնականում կոորդինացնում է բոլոր աշխատանքները, իրենք կարող են աշխատել եւ հնարավորինս անենք այն, ինչ որ անհրաժեշտ է, որովհետեւ որևէ թերություն չմնա նաեւ իրենց մոտ, որովհետեւ իրոք կազմակերպում է շատ լավ աշխատանքը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության օպերատիվ ստորաբաժանումների եւ քնչական դեպարտամենտի իրականացրած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ համալիր քնչական գործողությունների արդյունքում բացահայտվել է կեղծ թղթադրամների պատրաստմամբ եւ իրացմամբ զբաղվող հանցավոր խումբ։ Հայտնաբերվել են ավելի քան 850 000 ԱՄՆ դոլար կեղծ թղթադրամներ, որից 25,000-ը իրացման պահին, իսկ մնացած մասը պատրաստման փուլում, ինչպես նաեւ դրանց տպման համար նախատեսված սարքավորումները։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, իրացնելով կեղծ փողերի շրջանառության վերաբերյալ ստացված տվյալները, օպերատիվ վերահսկողության ներքո կազմակերպել են 25,000 ԱՄՆ դոլար կեղծ թղթադրամի գնումը, որից անմիջապես հետո ընդհանուր թվով 13 բնակարաններում եւ ավտոմեքենաներում իրականացվել են միաժամանակյա խուզարկություններ, որոնց արդյունքում էլ հայտնաբերվել են պատրաստման փուլում գտնվող շուրջ 835,000 ԱՄՆ դոլար կեղծ թղթադրամները, դրանց տպման համար նախատեսված համակարգչային սարքավորումները և այլ պարագաներ։ Կեղծ թղթադրամի տպման վայրում հայտնաբերվել է նաև շուրջ 1.5 կիլոգրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց, որի մի մասը կշռված և փաթեթավորված է եղել, ինչը վկայում է, որ դրանք հնարավոր է նախատեսվել են իրացման համար։ Քրեական գործով բացահայտվել են խմբի 7 անդամներ, կատարվել են ձերբակալություններ, նախաքննությունը շարունակվում է։ Միջոցներ են ձեռնարկվում շրջանառության մեջ դրված կեղծ փողերի այլ նմուշներ հայտնաբերելու ուղղությամբ։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղում տնօրենի պաշտոնակատարի հանձնարարականով ուսումնական բաժինը ուսանողների գնահատականների եւ բացակայությունների վերաբերյալ ուսումնասիրություններ է կատարել 2014-15, 2015-16, 2016-17 ուստարիներին ուսանողների ամփոփա թեշտերում եւ անձնական քարտերում։ Արդյունքում 7 ուսանողի թեշտիկում անհամապատասխանություն է հայտնաբերվել։ Անձանց անվան դիմաց նշված է անբավարար թե անգլենեն թե տարը ու դրանց ծագիրը եւ այդ ուսանողները ստացել են դիպլոմներ։ Մասնաճյուղի ուսումնական բաժնի վարիչն ու իրավախորը շտատուն կազմել են զեկուցակեր ներկայացրել մասնաճյուղի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարին, վերջին ցելային ուղարկել են Մայր բուհի ռեկտորին, որտեղից պատասխան է ստացվել, եթե անհրաժեշտություն կա, դիմեն իրավապահներին։ Կադալ ուսումնասիրումներ, խախտում թույլ տված կամ պարտականություններ անփույթ եւ ոչ պատշաճ կադալ համապատասխան աշխատողների նկատմամբ կիրառել կարգապահական պատասխանատվության միջոցներ եւ անհրաժեշտության դեպքում տեղեկացնել նաեւ իրավապահ մարմիններին։ Ուսումնասիրության արդյունքներն ու բուհի ռեկտորի պատասխանը ներկայացվել է գիտխորհրդին, որտեղ էլ որոշվել է զեկուցակիրն ուղարկել ոստիկանություն։
Ուսումնասիրությունները համապատասխան զեկուցագրով ուղարկվել է ոստիկանության Մուշի բաժին Գյումրի քաղաքի, որտեղ նախապատրաստվել են նյութեր, հսկողություն իրականացվել է մեր կողմից Շիրակի մարզի դատախազության և որոշում է կայացվել քերական գործ արուցելու մասին Հայաստանի Հանրապետության քերական օրենսգրքին 314-րդ հոդվածի առաջին մասով, որն է պաշտոնատարանձի կողմից պաշտոնական փաստաթղթերում կեղծագություն մտցնելը կամ կեղծելը։ Քրեական գործի հարուցումը դեռ չի խոսում որևէ մեկին մեղադրանք առաջադրելու անհրաժեշտության կամ հիմքի մասին։ Ուսումնասիրությունների համաձայն ամփոփած հեշտերում անբավարար ստացած, բայց վերջում ավարտական դիպլոմ ստացած 7 ուսանողներից մեկը եղել է բակալավրի հերակա բաժնի ուսանող, մյուս 6-ը մագիստրատուրայի։ Հաստացի ունենք ամփոփա գրեշ գրադականների և ուսանողների անձնական քարտեր, որտեղ որ մարդը ստացել է անբավարար և քննության վերահանձնում տեղի չի ունեցել։ Սակայն ունենք նաև դիպլոմ, որը մարդը ստացել է, ինչը արդեն բնական է, խոսում ենք եղձիկի կամ կեղծտնիկություն մտցնելու մասին։ Չի պատճառվում, որ տեղի ունեցած լինի տեխնիկական սխալ, չի պատճառվում, որպեսզի տեղի ունեցած լինի վերիպում, և նաև չի պատճառվում, որ տեղի ունեցած լինի հանցագործ։ Նշենք, որ 2018 թվականի ընթացքում Շիրակի մարզի ուսումնական հաստատություններում կատարված կոռուպցիոն բնույթի առերևույթ հանցագործությունների վերաբերյալ հարուցվել է թվով 19 քրեական գործ, մեղադրանք է առաջադրվել 14 անձի։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։ Այսօր բնապահպանության նախարարությունում նախարարի պաշտոնակատարերի Գրիգորյանը լրատվամիջոցների և հասարակական կազմակերպությունների հետ հանդիպումից հետո մի քանի բնապահպաններ աղմուկով բարձրացել են նախարարություն և դժգոհել, որ իրենց ավելի վաղ ներս չեն թողել։ Նրանք պահանջել են հանդիպում նախարարի պաշտոնակատարի հետ լայֆով և նշել, որ իրենց հարցումներին նախարարությունը ամբողջական և բավարար պատասխաններ չեն տալիս։ Իսկ նախարարությունից պարզաբանել են, որ ամեն մի կազմակերպությունից մեկ հոգի են ներս թողել։ Բնապահպան Անի Խաչատրյանը նշել է, որ նախարարի պաշտոնակատար Էրիկ Գրիգորյանը աշխատել է կազմակերպությունում, որը Լիդիանի համար կոնսուլտանտ է եղել, այսինքն ըստ էության աշխատել է Լիդիանի համար։ Նախարարի պաշտոնակատարը համաձայնել է իրենց ընդունել, բայց առանց լրատվամիջոցների, առանց տեսանակարահանման, սակայն բնապահպանները պահանջել են միայն լայֆով հանդիպում, և այս պիսով հանդիպումը չի կայացել, սակայն բնապահպանները Էրիկ Գրիգորյանին փոխանցել են իրենց այսպես ասած նվերը։ Այս հանքը շահագործվել է 100 տարի առաջ ու 100 տարի ինքը չի շահագործվում։ Մինչև հիմա այդտեղ այս պրոցեսը գնում է։ Միած ոճուր հանքա, որ գնում եք սկի չի էլ նորմալ երևում։ Էրիկին մենք մարտահրավեր ենք նետում, գնացեք այս Սանզուտի հանքավայրի թթվային դրենաժը, որ 100 տարիա գնում է, փորձեք կանխեք, հետո նոր խոսացեք Ամուրսարի հանքի թթվային դրենաժի կանխումից, որը հարյուրապատիկ անգամներ ավելի մեծ ծավալներով ալնելու ավելի երկար ժամանակ։ Այս էլ նվիրում ենք, որ հիշի, թե ինչա, ոնց այն կնվաստում հանքագերները։ Պակիստանի Կարաչի քաղաքում Չինաստանի հյուպատոսարանի մոտ պայթյուն է տեղի ունեցել, ինչից հետո կրակոցներ են հնչել, հայտնում է ՌՇԹԴ-ը, մանրամասնելով, որ ահաբեկչական հարձակման հավանականությունը բացառված չէ։ Տեղական լրատվամիջոցների փոխանցմամբ հարձակումը իրագործել է 3-ից 4 հոգուց բաղկացած խումբ, որի անդամները կրակել են պահակների վրա, իսկ դուրը պայթեցրել են ձեռքի նռնակով։ Ոստիկանությունը հայտնել է հարձակման հետևանքով 2 իրավապահի մահվան մասին, 2 զոհ է գրանցվել նաև հարձակվողների շոգյանում։ Հարձակման հետևանքով փակվել են մոտակայքում գտնվող դպրոցները և ռեստորանները։ Անկարայի առանձնակի ծանր հանցագործությունների դատարանը ՑՄԱ ազատազրկման է դատապարտել Թուրքիայում 2016 թվականի հուլիսի 15-ին տեղի ունեցած ռազմական հեղաշրջման փորձին մասնակցության համար մեղադրվող 74 նախկին զինվորականի, հաղորդում է թուրքական ՕԴԱ TV-ին։ Զինվորականները մեղավոր են ճանաչվել երկրի սահմանադրական կարգը տապալելու փորձի և Թուրքիայի մահաբեկչական համարվող Հիզմետ կրոնական շարժմանը անդամակցելու համար։ Հիզմետի հիմնադիր և առաջնորդ թուրք կրոնական քարոզիչ Ֆեթուլլա Գյուլենին թուրքական իշխանությունները մեղադրում են հեղաշրջման փորձի գլխավոր կազմակերպիչը լինելու համար։ Օրերս Թուրքիան Գյուլենական համայնքի հետ կապերի համար կասկածվող 452 անձի արտահանձնումն է պահանջել 83 երկրից։ Նյու Յորքում ամենամյա ավանդական շքերթ է տեղի ունեցել ԱՄՆ-ի ազգային տոնի երախտագիտության օրվա կապակցությամբ։ Քաղաքային իշխանությունները շքերթի անցկացման կապակցությամբ անվտանգության ուժեղացված միջոցառումներ են ձեռնարկել։ Երախտագիտության օրը ազգային տոն է համարվում 1863 թվականից երկրի 16-րդ նախագահ Աբրահամ Լինքոլնի հրամանագրով։ 1941 թվականին ԱՄՆ-ի կոնգրեսը տոնը ամեն նոյեմբերի 4-ին 7-ին նշելու որոշում է կայացրել, սակայն այս ավանդույթը սկիզբի առել 1621 թվականին, երբ Մասաչուսեթս նահանգի առաջին բնակիչները որոշեցին հավաքից հետո իրենց երախտագիտությունը հայտնել Աստծուն։ Տոնին հրավիրվել են հնդկացիներ, ովքեր իրենց հետ հնդկահավեր էին բերել, որն էլ մինչ օրս երախտագիտության օրվա անբաժանելի մասն է։
Լոս Անջելեսում տեղի ունեցել Հայաստան համահայկական հիմնադրամի ամենամյա հեռուստամարաթոնը։ Այս տարի համազգային դրամահավաք միջոցառման համար ընտրվել է «Արարենք միասին խորագիրը»։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը միացել է հեռուստամարաթոնին և շնորհակալություն հայտնել բոլոր միացածներին։ Նա իր Facebook-յան ուղիղ եթերով հայտարարել է, որ նվիրատվություն անել նշանակում է լինել մեր ազգային հպարտության միջնաբերդի, Արցախի և իհարկե Հայաստանի Հանրապետության կողքին։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանն էլ կոչ արել բոլորին համախմբվել հայրենիքի և հայության վեհ գաղապարի շուրջ և կարևոր ներդրումը բերել հայրենիքի շենացմանը։ Նշենք, որ Հայաստան համահայկական հիմնադրամին նվիրաբերվել է $11,109,633։ Այս տարվա «Արարենք միասին» խորագրով հեռուստամարաթոնի միջոցներով կշարունակվեն Արցախում իրագործվող երկու կարևոր ծրագրեր, որոնք սկսվել են նախորդ տարվա «Բերքարատ Արցախ» խորագրով հեռուստամարաթոնի միջոցներով։ Հեռուստամարաթոնի երկրորդ ուղղությունը Արցախում արևային էներգիայի կիրառումն է։ Բացի Արցախում իրականացվելիք ծրագրերից, հեռուստամարաթոն 2018-ին նվիրաբերվելու են Հայաստանի համայնքային ենթակառուցվածքներին, որոնք կխթանեն աշխատատեղերի ստեղծումը։ 21-րդ դարի ամենամյա հեռուստամարաթոնի հանգանակված միջոցները, ինչպես միշտ, նպատակաուղվելու են թե Հայաստան, թե Արցախ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը Հայաստան համահայկական հիմնադրամին նվիրաբերել է $40,000, ինչը 3 հեռուստամարաթոնի ժամանակ հայտարարել են կազմակերպիչները։ Թե ինչ միջոցներով է նման չափի գումար նվիրաբերել ոստիկանությունը, ոստիկանության լրատվության վարչության պետի տեղակալ Էդգար Ջանոյանն ասել է, որ դա արվել է ոստիկանության նախաձեռնությամբ և ոստիկանության ծառայողների անձնական միջոցներից ու բացառապես կամավորության սկզբունքով։ Երևանի Արմենիա Մարիոթ հյուրանոցի Տիգրան մեծ սրահում տեղի ունեցել Հայաստանի տնտեսության զարգացման արդի հիմնախնդիրները և ռազմավարական ուղղությունները թեմայով գիտագործնական խորհրդաժողով։ Այն կազմակերպել են Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միությունը և Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետը։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը իր խոսքում նշել է, որ տնտեսության համար կարևոր է օրինականությունն է, օրենքի առաջ բոլորի հավասարությունն է, արդարության միջավայրի ձևավորումն է։ Պետական կառավարման համակարգը ըստ նրա ծայրահեղ անարդյունավետ է։ Դա ձևավորել ենք որպես քաղաքական խնդիր, որին 2019 թվականին անդրադառնալու ենք, նշել է Փաշինյանը։ Մեր տնտեսությունը պետք է լինի մեր կարիքները սպասարկող առաջին հերթին, մեր ռազմավարական կարիքները սպասարկող, և մեր քաղաքականությունը պետք է լինի մեր ռազմավարական կարիքները սպասարկող, և նաև այս առումով ես չափազանց կարևոր եմ համարում, որ մենք չմոռանանք, որ մեր ռազմավարական առանցքային խնդիրներից մեկը մեր անվտանգությունն է և անվտանգության մակարդակի շարունակական բարձրացումը։ Եվ ես հիմա նաև այդ ինֆորմացիային տիրապետելով ես կարող եմ ասել, որ կա պոտենցիալ և կա հնարավորություն, որպեսզի մենք իրոք կառուցենք այդպիսի տնտեսություն։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը նախորդին մասնակցել է Հայաստանի ազգային պատկերասրահում Հայաստանի ազգային արժույթի ներդրման 25-ամյակի արթիվ Հայաստանի կենտրոնական բանկի կազմակերպված միջոցառմանը։ Միջոցառման շրջանակում Նիկոլ Փաշինյանը այցելել է պատկերասրահի որմնանկարների դահլիճում բացված ցուցահանդես, որտեղ ներկայացված են 1994 թվականից առ այսօր կենտրոնական բանկի կողմից թողարկված բոլոր հուշադրամները և թղթադրամները, այդ թվում նաև 2018 թվականի թողարկման Հայաստանի երրորդ սերնդի թղթադրամները։ Այնուհետև տեղի ունեցել հայոց պետական Հայաստանի ազգային արժույթի 25-ամյակը թեմային նվիրված մեկ նամականիշի մարման արարողություն։ Նամականիշը մարել են Հայաստանի կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանը և հայ ՍՓՓԲ խորհրդի նախագահ Խուան Պաբլո Գեչիջյանը։ Այն ունի 230 դրամ անվանական արժեք և տպագրված է Ֆրանսիայի Քարտոր տպագրատանը 30,000 տպականակով։ Օրինակ ասֆալտապատում չի լինելու միանշանակ։ Անձրևոտ եղանակին ասֆալտ չեն անի, բայց փողոցաշինարարները տեղումների ժամանակ էլ կշարունակեն աշխատել։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ֆինանսավորմամբ Գյումրիում փողոցաշինական աշխատանքների իրականացնող շինկազմակերպությունները Մայթերի և Սիզամարգերի եզրաքարերն են դեռ տեղադրում։ Օգոստոս ամսից մեկնարկած աշխատանքների հետևանքով դեռ փողոցներն են քանդվում։ Միայն եզրաքարերի տեղադրման ու ստորգետնյա մալուխների անցկացման նպատակով տարբեր լայնության և խորության փոսեր են փորվել։ Արդյունքում քաղաքում դժվարացել է ինչպես տրանսպորտային միջոցների, այնպես էլ բնակիչների երթևեկությունը։ Ոյ, ահավոր է, ահավոր։ Ես չգիտեմ, երբ մենք տեսնենք, մի գուցե կտեսնենք նորմալ վիճակ, չգիտեմ։ Ես ինչը գտեվա, չէ անհանգստացնի, կան անհանգստացնի։ Շատ դաժան է, դաժան, անանցանելի է։ Մեզ խանգարում է փողոց անցնել, ամիսներով այսպես քանդված, իհարկե։ Շատ դժվար է,
բայց դե ինչ անենք։ Քանի դեռ եղանակը տաք էր, քանդված փողոցներից առաջացած աղբն ու փոշին էր մտահոգում բոլորին։ Հիմա անձրևոտ եղանակին այդ ամենին գումարվել են ցեխակույտերը, որոնց մեջ էլ աշխատում են շինարարները։ Հարցին, թե աշխատանքի որակը չի տուժի արդյոք, եթե այն կատարվում է տեղացող անձրևի ժամանակ, շինարարը վստահեցնում է. ոչինչ չի տուժի, եթե դրսում սառնամանիք չէ։ Մենակ ցուր չլինի։ Եթե ցուր տանեմ, արդեն ցրտահարվում է։ Հետո նույն կարի խառնում ենք։ Չէ, չէ, չի խանգարը։ Չէ, չէ, չի ցանգ, ավելի լավ, բնդում էլի։ Եղանակները լավ եղավ, դա շատ է, մինչև դեկտեմբերի վերջը։ Չդասդեր։ Հողային աշխատանքները կշարունակվեն, քանի դեռ Գյումրիում ձյուն չի եկել։ Ինչքան էլ շինարարը վստահեցնի, որ անկախ եղանակային պայմաններից աշխատանքները որակյալ կլինեն, միևնույն է, շինաշխատանքների նկատմամբ վերահսկողություն իրականացնող աշխատանքային խմբից բացի հնարավոր թերությունների մասին մտահոգված են նաև բնակիչները։ Ամբողջ ամառ անցավ, եկավ աշուն շուտով ծմերը։ Ես չգիտեմ, թե աշխատանքներից հետո ինչքան կարող են դիմանալ իրանց կատարած աշխատանքը։ Ինչ կա լավ կերնի կսարկեն, ինչ է կարնել է, չեմ հասկանում։ Մարդի կսարկեն, ինչ է եղել։ Սա փչացնում է աշխատանքը։ Մեր փողը լրիվ գնում է ուրիշ ճանապարհով։ Հաջորդ տարի արդեն մինչ օրս քանդված փողոցներին կավելանան ևս 33-ը և Գյումրիում առկա անմխիթար վիճակն էլ ավելի կբարթանա։ Այս ամենը գիտակցելով էլ տեղական իշխանությունները պարբերաբար հորդորում են զինվել համբերությամբ ու սպասել։ Մենք միշտ հորդորել ենք, խնդրել ենք մեր բնակչությանը, որպեսզի համբերատար լինեն։ Ոչինչ, համբերատար ենք, այդ դրաներ կսպասենք, ազիշ ջան։ Մարինե Տերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագից։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանը այսքան գոհ ու ուրախ է եղել նաև այն ժամանակ, երբ ավտոբուսներն են բերվել Գյումրի։ Այս նարնջագույն ինքնաթափ կամազներն աղբանության վիճակն է ապես բարելավելու են։ Գյումրու քաղաքապետարանը 5 նոր մեքենա է գնել, 2-ն արդեն Գյումրի բերված, այս ինքնաթափերն են 3-ն էլ նոր են բերվելու։ Դրանք աղբատարներ են եւ արդեն պատվիրված են։ Նույն երևի մինչև դեկտեմբերի 15-ը ամենաուշը կլինեն Գյումրիում։ Այս ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ, գումարի 53%-ը համայնքը, 47%-ը կառավարությունն է վճարել։ 5 նոր մեքենայի համար գրեթե 120 միլիոն է ծախսվել։ Լրիվ նոր մեքենաներ են, նու եվրո ինչ որ 10-ի 11 տոննա տարողությամբ, որը շատ-շատ կարևոր էր քաղաքի համար։ Գյումրի աղբահանություն իրականացնող ավտոպարկն արդեն 7 տարեկան է կան մեքենաներ, որոնք ընդհանրապես շահագործման ենթակա չեն եւ դուրս գրման են հասել այս 5 մեքենաներից բացի նորերն են գնվելու։ 2019-ին բերելու ենք նաեւ բարձող մեքենաներ, փոշեկուլ մեքենաներ, փոքրիկ մեքենաներ։ Արդեն պլանավորել ենք, որ անպայման մենք այդպիսի մեքենա ունենք։ Ուզում ենք մի տրակտոր ձեռք բերել մեծ այս կարգի։ Ձեռք բերվելիք տեխնիկայի թվում, սակայն չկան փակ աղբամաններ, դրանք Գյումրու համար դեռ կմնան անհասանելի։ Փակ աղբամանները մեր մեքենաների հարմար չեն։ Այս տարի նաև աղբամանների թիվն է ավելացել քաղաքում, 70 հատ նոր աղբաման է տեղադրվել, նույնքան էլ պլանավորված է։ Գարնանը նաև փոքր աղբամաններ կլինեն։ Նու մոտավորապես արդեն 900-ն է մոտ գնում աղբամանները, նու մեջներ կա, գիտեք ինչ, շաքսի ծուցեգող կա։ Նու մոտավորապես մի 50 հատ փոխանակման ֆոնդ է ստեղծում, նու 50-ից ընդառաջ մի 10-20 ընդհանուր շաքսի ծուցե գալիս, որ վերանորոգման ենթակա չեն։ Մյուս մասը վերանորոգում դնում են շրջանառության մեջ։ 10 մեքենայով 10 ուղությամբ է իրականացվում Գյումրու աղբահանությունն այս պահին։ Հիմա որ այս մեքենաները եկան, նորերը, սրանց տարողությունը խորանարդ մետրով ավելի շատ է։ Եթե մեր հիմիկվա աղբատարները 7 խորանարդ մետր կարող են տարողություն ունենալ, այս նորերը արդեն 21, այսինքն 3 անգամ ավել, դրանք կփակեն 2 ուղություն։ Երբ բոլոր փողոցները կասֆալտապատվեն եւ կարգի գբերվեն, շատ հնարավոր է, որ դրանց մեծ մասի աղբահանությունը իրականացվի զանգի միջոցով։ Մեքենան կգնա ազդանշանի միջոցով բնակիչների տեղյակ կպահի, կբերեն աղբը, կթափեն։ Այս պահին նման ձևով միայն Ռուսթավելին է աղբահանվում։ Արմենու Հիմինասյան, Հովանես Խաչատրյան, Օրագից։
Հետազոտվիր, բուժվիր, կանխարգելիր խորագրով հայկական Կարիտասը շարունակում է մարզերում իրականացնել միավ-ձիահի կանխարգելումը հետխորհրդային երկրներում ծրագիրը։ Այս անգամ Երևանի ժամանած մասնակիցների կողմից միավի, հեպատիտ B-ի և հեպատիտ C-ի վերաբերյալ անվճար հետազոտություն անցնելու հնարավորություն ունեին Ախուրյան համայնքի բնակիչները։ Ըստ վիճակագրական տվյալների, Հայաստանն այն 7 երկրների շարքում է, որտեղ միավարակը ոչ թե նվազում, այլ տարեցտարի աճում է։ Սա պայմանավորված է մի քանի գործոնով, դրանց ից ամենակլխավորը, սակայն երկրում տիրող արտագաղթն է։ ԳԱՀ-ի կանխարգելման հանրապետական կենտրոնի հրապարակած տվյալներով 1988 թվականից մինչ օրս Հայաստանում միավ վարակով ապրող անձանց հաշվարկային թիվը 3400 է, իսկ միավ վարակի գրանցված դեպքերի 100,000 բնակչի հաշվով առաջին տեղում Շիրակի մարզն է։ Չնայած եղանակային ամբարենը պաստ պայմաններին, մարդկանց մասնակցությունը ծրագրին բավականին ակտիվ էր։ Ընդամենը 40 րոպեի վրա սկսել ենք, արդեն 15 մարդ անցել են հետազոտության։ Միջոցառման հիմնական նպատակն է իրազեկել բնակցյանը, այս պահին Ախուրյանի ազգաբնակցյանը, միավ-վի, հեպատիտ B-ի և C-ի վերաբերյալ, ինչպես նաև շեշտադրելով սրանց վերաբերյալ հետազոտության անցնելու անհրաժեշտության մասին։ Մեր թիրախը, այսպես ասենք, միավ վարակ հայտնաբերելն է, և լրացուցիչ անցեն կասնում նաև հեպատիտ B-ի C-ի հետազոտությունները, որպեսի բնակչությունը ավելի հաճույքով և շահագրգռված գա հետազոտության, բայց իմ հիմնական նպատակը իհարկե հայտնաբերել միավ վարակն է։ Շիրակի մարզը այդ առումով միավ վարակի տարածվածություն Հայաստանում համարվում է առաջատար շրջաններից մեկը, հավանաբար ինչը բացատրվում է միգրացիոն պրոցեսների առկայությամբ։ Հայաստանի պատվաստումների օրացույցում 2017 թվականի դեկտեմբերից ընդգրկված պապիլոմավիրուսի դեմ պատվաստումն իրականացվելու է 13 տարեկան աղջիկների շրջանում։ Նպատակը արգանդի ֆիզիկի քաղցկեղի կանխարգելումն է։ Աշխարը արդեն 10 տարուց ավել կատարում է պատվաստումներ պապիլովիրուսի դեմ։ Եվ մինչև մեր Կավդասիլը, որ նոր եկավ Հայաստան, մենք ունեինք ցերվարիքս պրեպարատը, որը վճարովի էր, և մենք շատ ենք արել, ինքը ահագին էլ թանկ էր ցերվարիքսը։ Պատվաստվելու համար ամբուլատորիաներ և պոլիկլինիկաներ են հրավիրվում 13 տարին լրացած աղջիկները։ Հայաստանում, ինչպես հայտնի է, պապիլոմայի դեմ գիրարվող Գարդասիլ պատվաստանյութի ներդրումը հանրության բևեռացման պատճառ է դարձել, միստ վարհատված դեմ է դրան։ Ծնողները մի տեսակ ջուրահավատ են այդ պատվաստման նկատմամբ և կդրականապես, ինչն է պատճառը ես ինքսել չգիտեմ, որ կդրականապես հրաժարվում են այդ պատվաստումը կատարելուց։ Ինչքան ուզում ենք ասենք, համոզենք, որ դա այդպես չի, որ դա եթե այդպիսի զարգացած երկրներում արդեն անում են և նանք ունեն այդ արդյունավետությունը, միանշանակ չեն հավատում։ Անունը չլսած հրաժարվում է, հենց ասեցի պատվաստում, ասեցի եթե պապիլոմավիրուսն է, չեմ բերի։ Էլի ես գտնում եմ, որ էլի այդ ինտերնետով լսած սխալ ինֆորմացիան է, որովհետև մենք բացադրում ենք բոլոր դրական կողմերը, ասում ենք, բայց չէ, չեն լսում։ Ըստ Ախուրյանի մոր և մանկան կենտրոնի գործադիչ տնօրեն Վահրամ Միրզոյանի, ինքն անձամբ է եղել դպրոցներում զրուցել ծնողների հետ, փորձել նրանց համոզել երեխաներին բերել պատվաստման, սակայն վերջիններիս պատվաստումներից հրաժարվելու պատճառաբանությունները համարում է հիմնավոր։ Ճիշտ ասած հետաքրքրվեցի էլ, բայց Կավդասիլի որից է մի հետազոտություն Հայաստանի Հանրապետության լաբորատորիաներում, Հայաստանի Հանրապետության կարծիք այս պրեպարատի նկատմամբ ինչ չկա։ Ումից ենք գնում, ուրա որակի սերտիֆիկացիա գոյություն ունի, ես չտեսա այդ որակի սերտիֆիկացիան Հայաստան։ Հիվանդությունների վերահսկման կանխարգելման ազգային կենտրոնի Շիրակի մասնաճյուղի տնօրենի խորհրդական մարզում իմունականխարգելման գործընթացի պատասխանատու Սոնա Ոսկանյանի տեղեկացմամբ փոխվել է գիտակցական մակարդակը և արդեն համաձայնվողներ կան։ Պատվաստանյութը բարձրորակ պատվաստանյութ է, աշխարհում ոչ բոլոր երկրներում են դրան կարդադրում, մեկ երկու երկիր են դրան կարդադրում, բարձրորակ պատվաստանյութ է ինքը։ Հետ պատվաստումային ռեակցիաները շատ ցածր, առ այսօր մենք մոտ 165 պատվաստում ունենք կարված և այդ 165 պատվաստումից գոնե մեկը ռեակցիա չենք ունեցել, անգամ տեղային ռեակցիաներ չենք ունեցել, անգամ տանուր գանգատ չենք ունեցել, որ
պատվաստվող երեխան գանգատվի ընդհանուր թուլությունից կամ չգիտեմ ջերմությունից կամ ցավերից տեղային։ Մասնակիցներն այսօր ևս պնդեցին, որ բոլոր այն բացասական հետևանքները, որոնք վերագրվում են պատվաստանյութին, իրականությանը չեն համապատասխանում։ Այդ պրեպարատի էֆեկտիվության ճիշտ աշխատելու պայմաններից մեկը կատարել պատվաստումը մինչև սեռական կյանքի սկիզբը, որ մենք վստահ ենք չի հանդիպել աղջիկը այդ վիրուսին։ Հասկանում եք, հրաժարվելու մոտիվացիան այդ ծնողի երեխայից բերքից կտրում են, չէ ժողովուրդ ջան, բերքից չի կտրվի երեխան այդ պատվաստման հետևանքով։ Վիճակագրության համաձայն վերջին շրջանում Հայաստանում նկատելի աճել է արգանդի վզիկի քաղցկեղը։ Վահրամ Միրզոյանը համոզված է, որ դա պապիլոմավիրուսի զարգացման հետևանքն է, որի առաջացման պատճառը հիմնականում միգրացիան է։ Հարգելի ամուսիններ, միք բերեք պապիլովիրուսը տուն։ Լուսինե Պողոսյան, Հովհանես Խաչատրյան, Օրագիծ։ Ռուսաստանի Դաշնության Պյատիգորսկ քաղաքում անցկացվել է հունարոմյական ոչի մշամարտի միջազգային մրցաշար, որին մասնակցել են կազմակերպիչներից բացի Ուկրաինայի, Վրաստանի եւ Հայաստանի դեռահասու պատանի մարզիկները։ Առանձին թիմով հանդես է եկել աշխատանքային ռեզերվներ մարզական հասարակական կազմակերպության Շիրակի մարզային մասնաճյուղի թիմը ղեկավար Լևոն Գեգամյանի գլխավորությամբ։ Մրցաշարը նվիրված էր ԽՍՀՄ վաստակավոր մարզիչ Անատոլի Նևդաստուպովին ու անցկացվել է առաջին անգամ։ Մեր թիմի կազմում ընդգրկված 4 միջներ պայքարել են բրոնզե մեդալների համար, բայց վճռական մարտերում զիջել են իրենց մրցակիցներին։ Նրանք են Արշակ Գեգամյանը, Դավիթ Կորգուգինովը, Ալբերտ Պողոսյանն ու Վահե Հովանիսյանը։ Դա իսկ միջազգային մրցաշարի հաղթողի պատվանդանին է կանգնել 26 կիլոգրամ քաշայի կարգով ատեսեկո Մարատ Աջեբյանը։ Նա անցկացրել է 4 տպավորիչ գոտեմարտ։ Ես եղել եմ Պիտիգորս քաղաքում, անցկացրել եմ 4 գոտեմարտ, 4-ը հաղթել եմ եւ ընկել եմ առաջի տեղ։ Եվ հիմա պատրաստվում եմ նոր մրցումներ։ Պատանի ու դերասը միշտերի այդ մրցավայր մեկնած մարզիչ Գևոր Գևորքյանը նշեց, որ մեր բոլոր ըմբիշներն են լավ տպավորություն թողեցին և շատ մոտ էր մրցանակակիր դարդալու նաև Արշակ Գեգամյանը։ Իսկ ընդհանուր առմամբ նման խոշոր մրցումների մասնակցության փորձը մեծ նշանակություն ունի դերասը միշտերի ունակությունների բարձրացման արդյունք։ 7 սաներով մասնակցեցինք Պիտիգորսկում կայանալիք մրցաշարին, 7-ից է սպասելիքները շատ էր, ամենաշատը փայլեց Աջեմյան Մարատը, գրավեց առաջին տեղը։ Ոգևորված են, պատրաստվում ենք այլ մրցաշարերի, աշխատում ենք, սպասենք այլ արդյունքների։ Պիտիգորսկի միջազգային մրցաշարին աշխատանքային ռեզերվների Շիրակի մարզային մասնաճյուղի սաներին նախապատրաստել էր ևս մեկ մարզիչ՝ Տիգրան Գևորքյանը։ Հիմա արդեն սկսվել է մրցաշրջան 2019-ի նախապատրաստական փուլը, և հաջորդ մարզական տարվա առաջնային կարևորությունը տրվում է Հայաստանի առաջնությանը։ Յուրաքանչյուր քաշային կարգում միայն հաղթանակը ճանապարհ կարտի Եվրոպայի և աշխարհի առաջնությունների մրցակցություն։ Սամվել Աղանյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։